Հիմա նույն բանը փորձում ենք անել Հայաստանում։ Եվ ինչպես սլիներով դիմավորեցին մեր այդ գաղափարը, թե ինչպես կարելի հանկարծ ասենք բարգավաճ Հայաստանի հետ համագործակցել, չէ որ նրանք, իհարկե բոլորն էլ հասկացան, բոլորն էլ այդ համակարգի մաս էին, կոալիցիայի անդամ էլ էր բարգավաճը։ Բայց ի՞նչ բան էր, եթե կարողանայինք մենք փոքել այսօր մեկին, մյուսը մյուսին, քանի որ ուրիշ ճանապարհ չկա, քանի նրանք սերտաճած են խոշոր բուրժուազիան և իշխանությունը, ոչ մի հնարավորություն, գոյություն չունի իմացեք այս երկրում բան փոխելու։ Եվ մի կարծեք, որ մենք հաջողությունների չենք հասել այս գործում, գոնե մենք կարողացել ենք մարդկանց մեջ կասկածնել սերմանել։ Եվ կոնկրետ ունենք երկու օրինակ, 2008 թվականին Խաչատուր Սուրքիասյան, ով էր նորից այդ խոշոր բուրժուազիայի, այդ օլիգարխիայի մի մասն էր, և նույնպիսի վերաբերմունք կար նրա նկատմամբ, ինչպես մյուսների նկատմամբ։ Բայց այդ մարդը ժամանակ հասկացավ, եկավ բացահայտ, միացավ մեր շարժմանը, ոչինչ չստացավ դրա դիմաց, հակառակը, իշխանությունները առաջին հարվածը հենց հասցրին նրան։ Իշխանությունները շատ ավելի լավ են հասկանում այն, ինչ քիչ առաջ ես ձեզ ասացի, քան այսպես կոչված մեր քաղաքական ուժերը։ Դրանք հասկացան, որտեղ է վտանգը, և ամենադաժան հարվածը հասցրին հենց Խաչատուր Սուրքիասյանին, պարզապես նանկացրին այդ մարդուն։ Իհարկե, դա կանեի, որովհետև ամենակ էր։ Իսկ եթե պատկերացրեք, դրանք լինեն շատ, մի քանիսը կամ բոլորը, իշխանությունը անզոր կգտնվի դրանց դեմ, բոլորի դեմ պայքարելը։ Այսօր նույն ճանապարհն է ընտրել Գագիկ Ծառուկյանը, և ինչ են անում, փոխանակ նպաստեն այդ պրոցեսին, փոխանակ անեն ամեն ինչ, որ դա գնալով խորանա, և այդ մարդը որևէ քայլ չարեց, որը կասկածներ հարուցի, որ նա իսկապես փորձում է փոխվել իշխանությունից։ Ես չեմ ասում փոխվել է լրիվ, նա չի կարող, հսկայական տնտեսություն ունի, հազարավոր բաներով կապված է, բայց փորձում է, գնում է այդ ճանապարհով, դրա բոլոր քայլերը դա ինձ ցույց տալիս, դուրս եկավ կոալիցիայից, չսատարեց Սերժ Սարգսյանին ընտրություններում, խորհրդարանական ընտրություններում առանձին մասնակցեց, ես վերջին հենց այս դահլիճում չշնորհավորեց, չմասնակցեց Սերժի երթնակալությանը, այսօր էլ պատրաստ է ավականու ընտրություններում ճակատ տալ։ Ինչպես կարելի է մի ուժ, որը նպաստում է, չեմ ասում պայքարում ես, նպաստում է մի չարիքի դեմ պայքարին և չարիքի թուլացմանը, այդպես վանել, դա ուրիշ բացատրություն չի կարող ունենալ, կամ մտածել, որ նրանք չեն ուզում այդ փոփոխությունները։ Ես չեմ բացառում, որ առաջիկա ավականու ընտրություններում լուրջ հարված ստանալու ենց բարգավաճը, որտե Սերժը զգում է այդ վտանգը։ Եվ իմ կարծիքով թույլ չեն տալու նրան ունենալ այն հաջողությունը, ինչ ունեցավ, ասենք, խորհրդարանական ընտրություններում։